Ուզում եմ հասկանալ, ուր է պարոն Արսեն Թորոսյանը, որովհետև ի վերջո սա այն օրենքն էր, որը նա այդպես աշխուժորեն լոբինգ էր անում։ Չվախենամ կրկնվել, ուր է պարոն նախարարը։ Խորհրդարանում փնտրում են, բայց ինքը հանդիպման է երեխաների հետ։ Արսեն Թորոսյանը հակածխախոտային դժվար քննարկումների նախավերջին փուլը բաց թողեց, նախընտրեց պատասխանել Շիրակից ու Տավուշից Երևան եկած 50 փոքրիկի հարցերին։ Առողջապահության հանձնաժողովի նախորդ նիստերից մեկում իմքայլական Լուսինե Բադալյանը թիմակից նախարարին հստակ էր բացատրել. «Իշխող խմբակցությունը կառավարության հենարանը լինել չի կարող»։ «Իշխող խմբակցությունը չի կարող լինել կառավարության հենարանը»։ Այդպես եղել է տարիներ առաջ, մենք դա մերժել ենք։ «Իշխող խմբակցությունը»։ Այո, մերժում ենք կլասիկ քաղաքականություններ, որովհետև պարլամենտը ժողովրդի ներկայացուցիչն է եւ ոչ թե իշխանության։ Որ Արսեն Թորոսյանը մենակ է մնում իր հակածխախոտային արշավի նպատակ անծուղ Հայաստանում, պարզ դարձավ դեռ ամիսներ առաջ, երբ վարչապետ Փաշինյանը խստացրեց ռետորաբանությունը ու ավելի հաճախ սկսեց ասել, որ ծխելու դեմ պայքարելիս պետք է նաև տնտեսական ռիսկերը հաշվել։ Մենք կառավարություն ենք եւ մենք չենք կարող լինել միայն առողջապահության նախարարություն, միայն ֆինանսների նախարարություն կամ միայն սոցիալական ապահովության, մենք պետք է հավասարակշռված քայլերով գնանք առաջ։ Հավանաբար տնտեսական բլոգի պատասխանատուները համոզեցին Փաշինյանին, որ ծխի դեմ բոլոր դռները փակելը լրջորեն վնասելու է երկրի էկոնոմիկան։ Շատ չանցավ, խորհրդարանը մի մարդու պես վերընթերցեց Թորոսյանի բերած նախագիծը ու բազմաթիվ հարցեր գտավ։ Լուսինե Բադալյանը անգամ նեղ առողջապահական դիտարկումներ արեց։ Ես ձեզ խնդրում եմ, ես բժշկական կրթություն չունեմ, բայց չունենալով հանդերձ հրաշալի գիտեմ ինչ է ռևմատոիդ արտրիտը, ցավոք սրտի հրաշալի գիտեմ, եւ գիտեմ, որ այն սիստեմային հիվանդություն է, ավտոիմուն հիվանդություն է, եւ խնդրում եմ փոքրիկ դասախոսություն բժշկության հետ կապ չունեցող ձեր խոնարհ ծառայի համար, ինչ կապ ունի ծխախոտի ծուխը ռևմատոիդ արտրիտի հետ։ Ասում եք 1%-ի նվազում ենք նախատեսում օրենքի ազդեցության ընդունման արդյունքում, քննարկումների ժամանակ նշում եք, որ օր առաջ պետք է ընդունվի այս օրենքը, որպեսզի այսպես փրկենք ազգին, հիմա նշում եք 1% նվազեցում։ Առողջապահական համաշխարհային կազմակերպության կանխատեսումներով Հայաստանում այդքան նվազեցում ինքնըստինքյան ֆիքսված է։ Պայմանավորվել ենք, որ այս օրենքը քննարկում ենք առանց թվային ցուցանիշների վրա խաղալու, ու այն թիվը, որ հնչեցվում է 360 միլիարդ դրամի վնասը, Տիկին Անուշյան, հիշում եք, հանձնաժողովի նիստում ենք ձեզ խնդրեցիք այդ թիվը չհնչեցնել, որովհետև դա սխալ պատկերացում է ստեղծում, ոչ վարակիչ հիվանդությունների վնասը 360 միլիարդ, որը որ դուք նշել եք, դա վերաբերում է բոլոր հիվանդություններին, իսկ նույն ձեր նախագծի հիմնավորման մեջ ծխախոտի հետևանքով վնասը գնահատված է 80 միլիարդ դրամ։ Խորհրդարանի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահը խնդրեց գործընկերներին կողմ քվեարկել նախագծին, կառավարության հետ քննարկել են, մինչև երկրորդ ընթերցում փոխված կլինեն բոլոր մտահոգիչ կետերը։ Պապկենթունյանի խոսքից հասկացանք, որ փոխված կլինեն Արսեն Թորոսյանի համար առանցքային կետերից շատերը։ Նախագիծը գուցե ընդունվի, բայց ծխելը չի արգելվի կիսաբաց տարածքներում, հավանաբար չի արգելվի նաև առևտրի փոքր կենտրոններում ծխախոտի ցուցադրումը, կշարունակեն աշխատել սիգար, կալյան ակումբները։ Կարճ ասած, ապոկալիպսիս, որից այդքան վախենում էր նախարար Թորոսյանը։ Ապոկալիպտիկ բաներ էլի չենք ակնկալում։ Թորոսյանի տեղակալը մի վերջին փորձ արեց կանխելու ապոկալիպսիսը, պատկերավոր բացատրեց։ Ծխախոտի օգտագործումից առաջանում է գանգրենաներ։ Տիկին Մանուշյան, ամփոփեք, խնդրում եմ։ Մեկ նախադասությամբ ամփոփեք։ Բերանի խորոչի քաղցկեղ, լեզվի քաղցկեղ, կոկորտի քաղցկեղ, բնածին արատներ, թոքերի քաղցկեղ, մահ։ Ազգային ժողովի նախագահը խնդրեց չնյարդայնանալ։ Բոլորն էլ կողմ են ծխելու դեմ պայքարին, բայցեր կան։ Առաջին ընթերցմամբ նախագիծը քվեարկության կդրվի վաղը։ Լարա Առաքելյան, Հայլուր։